Բարև բարեկամներ։ Այսպիսի հայտնի մի խոսք կա, ասում են, երբ մարդ աշխարհ է գալիս, ավելանում է աշխարհի վրա, իսկ երբ նա հեռանում է աշխարհից, պակասում է մեզանից։ Այս խոսքերը այսօր կարծում եմ տեղին է վերագրել Շուշեցի նշանավոր մանկավարժ, վաստակաշատ ուսուցիչ, մտավորական Ալբերտ Խաչատրյանին, ով ամիսներ առաջ հեռացավ մեզանից, սակայն իրենից հետո թողեց այնպիսի վառ հետք, որով նրան դեռ շատ երկար կհիշեն այստեղ ապրող սերունդները։ Ալբերտ Խաչատրյանի տևական, ջերմեռանդ ու անխոնջ աշխատանքի շնորհիվ ծնունդ առած հարյուրավոր անվանի շուշեցիների մասին պատմող այս գրքի շնորհանդեսը հենց հեղինակի նախաձեռնությամբ պիտի տեղի ունենար դեռ անցած տարվա հոկտեմբերին։ Ցավոք, գրքի հեղինակը ընդամենը օրեր չապրեց մինչև այդ երկար սպասված պահը։ Սակայն նվիրյալ շուշեցու հարազատների ու մտերիմների ջանքերով անգամ ամիսներ անց իրականացավ հեղինակի ցանկությունը։ Շուշիի կենտրոնական գրադարանի ընթերցասրահում տեղի ունեցած միջոցառումը ոչ միայն գրքի շնորհանդես, այլև Ալբերտ Խաչատրյանի հիշատակին իրենց հարգանքի տուրքը մատուցելու և նրա մասին իրենց ջերմ հուշերով կիսվելու ցանկությամբ տոգորված մարդկանց մտերմիկ մի հանդիպում էր։ Ներկա էին և Խաչատրյան գերդաստանի ու ընտանիքի անդամներ, և բարեկամներ, գործընկերներ, աշակերտներ, մտավորականներ ու պարզապես նրանք, ովքեր ճանաչում, սիրում ու հարգում էին նվիրյալ շուշեցուն։ Ամեն մեկն իր հուշերն ուներ, իր ապրումները, երախտագիտության կամ սփոփանքի խոսքերը, և ամեն մեկը յուրովի էր արտահայտում այն։ Արցախի վաստակավոր մանկավարժ Ալբերտ Խաչատրյանի սուրբ հիշատակին, աստղերիցով այս բարձունքից իմ հեքիաթը լսիր հիմա, աստղեցով իմ արցունքից դու հեքիաթի աստղ տղա, որոնացդ աստղերիցով, հորինացդ միայն աստղեր, գարուններդ միշտ աստղացով գտածներդ սիրո տաղեր։ Մատանության օրերիդ մեջ գորշ գայլերի որջ էր Շուշին, Աստծո արդար ձայնը հնչեց, Շուշին հայ է, ողջ է Շուշին, Շուշին հիմա հայ է, աղբեր, նա խոսում է քո դավթարում, որդիների հետ անվանի նաև դու ես նավ վարում, Մուրացանի գրքերն առած, քայլում ես դու Լեոյի հետ, քայլում ես քո ջահը վառած, ոնց մաշկության ուսուցչապետ։ Հուշ ցերեկույթի բոլոր ներկաների շուրթերից հնչող խոսքերն ամբողջանում էին մի անվիճելի մտքի շուրջ։ Ալբերտ Խաչատրյանի վերջին աշխատությունը այս հերոս քաղաքի հետ նրա անքակտելի կապի և իհարկե հենց Շուշիի հանդեպ հեղինակի առանձնահատուկ վերաբերմունքի վկայությունն է։ Եվ անշուշտ միայն անմնացորդ նվիրման արդյունքում մարդ կարող էր նախաձեռնել ու հաջողությամբ ավարտին հասցնել հարազատ բնորանի անվանի մարդկանց մասին գիրք ստեղծելու դժվարին գործը։ Շուշի թերթի գլխավոր խմբագիր Ռոբերտ Եսայանի կարծիքով սա հեղինակի խոնարհման ու մեծարման տուրքն է, նաև բերդաքաղաքի սերունդերին ուղված խորիմաստ հաղորդագրություն։ Այս գիրքը հանրագիտարանային նշանակություն ունեցող աշխատություն է Ալբերտ Խաչատրյան մանկավարժի հայրենանվեր հայի և նվիրյալ քաղաքացու կյանքի հուշարձանն է, ուրեմն թող հեղինակի լույսով արարման ճանապարհը շարունակվի ընթերցողի մեջ, վերակերտելով ճանաչողության թրթրուն հերով երկրի դիմագիծը, և ընդհանա առաջ հիշատակի կանթեղներ վառելով ոգու գյուտերի հանգրվաններում։ Իսկ ահա գրքի ստեղծման ընթացքում հեղինակի պրպտումներին ու անհանգիստ որոնումներին քաջածանոտ մարդիկ միաբերան պատմում էին նրան նպատակասլացության, անսպառ եռանդի ու աշխատասիրության մասին, ինչի շնորհիվ նրան հաջողվում էր փնտրել ու հայտնաբերել անգամ այնպիսի տեղեկություններ անվանի շուշեցիների մասին, որոնք ոչ ոք չգիտեր։ Այսպես գրողների միության նախագահ Վարդան Հակոբյանի համար ուրախալի էր ծնունդով շուշեցի լեզվաբան Ավետիկ Բահաթրյանի տոհմի մասին գրքում զետեղված տեղեկությունները։ Ես երկար տարիներ փնտրել եմ Ավետիկ Բահաթրյանի գերեզմանակարը ու չեմ գտել։ Բահաթրյանները բավականին այսպես ճանաչված տոհմ են, գիտեք։ Եվ այստեղ մեր Ալբերտ այդ տոհմին անդրադառնում է, մարդկանց ներկայացնում է, իսկ Ավետիկ Բահաթրյանը հին հայոց տաղաչափական արվեստը գիրքը գրել, որ արժանացել է Չարենցի ուշադրությանը։ Չարենցը այդ գրքի լուսանցքում գրել է գիրք հանճարեղ և զարմանալի։ Իր մահից առաջ Ալբերտը այս գիրքը բերեց, նվերեցի ինձ բավականին ջերմ ծայագրով և պայմանավորեցինք, որ անպայման շնորհանդես անենք այդ գրքի համար, բայց դասավորվեց կյանքն այնպես, որ շնորհանդես եղավ իր ֆիզիկական բացակայությամբ, բայց հավատացած ենք, որ նրա հոգևոր ներկայությունը այստեղ է։
Ալբերտ Խաչատրյանի ոգեշնչող ու վարագիչ բրպտումների մասին հիշեց նաև Շուշիի թատրոնի գեղարվեստական ղեկավար Լեոնիդ Հարությունյանը, ում հետ գրքի հեղինակը բազմից էր խոսել անվանի շուշեցիների մասին։ Նա երբ որ սկսել էր աշխատանքը գրքի վրա, շատ հետաքրքիր բրպտումների բանի մեջ էր եւ չկար մեկը, որ հարց ու բան չուղեր, թե ում գիտես շուշեցի, որտեղ, որևէ տեղ շուշեցիների մասին լսած կամ տեսած, եւ շատ հետաքրքիր մի բան, երբ որ խոսում էինք Մկրտիչ Խանդամիրյանի թատրոնի մասին, այդպես փոխանակեցինք կարծիքներ, ես ասեցի, որ գիտեք, պարոն Խաչատրյան, Մկրտիչ Խանդամիրյանի թոռները, թոռնուհիները կան եւ ապրում են Երևանում, շատ մեծ ոգևորությամբ ինքը, բա ովքեր են, ինչ են, ասի այստեղ եղել են, եկել են, ներկայացել, մեկը բժշկուհի է, մյուսը ճուտակահար է, նրանք իր 14-րդ զավակի զավակներն են, ինքը ինֆորմացիան անպայման ուզում էր տեղադրել, տեղավորել, եւ եթե չեմ սխալվում, ես որոշ բաներ կտել եմ բերել, ներկայացրել, Նինելի հետ եմ խոսել, Նինել Խանդամիրյանի, եւ ասել եմ, որ այսպիսի բան կա, Նինել ջան, մենք ունենք մարդ, որը այսպիսի կոթողային աշխատանք է անում, եւ այդ տվյալները պետք են, որ գրքում զետեղվի, որովհետեւ քո պապիկի մասին ինքը շատ ընդարձակ եւ գեղեցիկ բան է պատրաստել, նրանք էլ շատ պատրաստական, Նինելը ուղարկել է որոշ բաներ ռուսերեն, դրանք ինձ մոտ կան, ես այսպես խոսելով տարբեր տեղերից պետք է խոսեմ, ինչի, որովհետև Խաչատրյան Ալբերտի կերպարը իրեն արած գործի շատ նման է։ Իսկ անվանի շուշեցու դուստր Կարինե Ալավերդյանի հետ Ալբերտ Խաչատրյանի մտերմությունը եւս սկիզբ էր առել անվանի շուշեցիներ գրքի ստեղծման ընթացքում։ Թատերագետ Կարինե Ալավերդյանը կարոտագին հուզմունքով հիշեց նրա վարակիչ խանդավառության ու երիտասարդական ավյունի մասին։ Ալբերտ Արսենիչը քաջ գիտեր, որ ես սերում եմ շուշեցի հայտնի Ալավերդյանների եւ Սուլեյմանյանների գերդաստանից, մանավանդ որ նա միշտ սերտ կապեր է ունեցել մեր ընտանիքի անդամների հետ։ Ուստի դիմել է ինձ, հուսալով, որ ինչ-որ ձևով կարող եմ օգտակար լինել իրեն նշանավոր շուշեցիների մասին տեղեկություններ հավաքելու գործում։ Նա ինպիսի ոգևորությամբ ու խանդավառությամբ էր պատմում իր ձեռնարկած գործի մասին, որ անմիջապես իր գաղափարներով վարակում էր նաև շրջապատի մարդկանց, և անկարելի էր անտարբեր լինել, անհաղորդ մնալ նրա կատարած հայրենանվեր աշխատանքին։ Ինչ խոսք, ես եւս նրանից վարակվեցի նշանավոր շուշեցիներ պեղելու հիվանդությամբ, և եթե նոր փաստեր էի արձանագրում, անմիջապես զանգում էի նրան, հայտնում իմ գտածոյի մասին։ Նա գալիս էր Շուշիից, մանկան նման ուրախանալով վերցնում տեղեկություններն, այնպես կարծես մի թանկագին ադամանդ է գտել։ Մարդը պարզապես ապրում, վարվում էր իր գործով, գաղափարով, որովհետև խենթանալու չափ սիրում էր իր Շուշին և շուշեցիներին։ Ալբերտ Խաչատրյանի հուշ ցերեկույթին սրտի խոսք արտահայտողները շատ էին։ Ներկաներից ամեն մեկն իր բարի հուշն ու պատմություն ուներ օրվա հերոսի մասին, և իր անկեղծ ու սրտաբուխ սփոփանքի խոսքերը նրա հարազատներին։ Ալբերտ Խաչատրյանը իր կյանքի օրոք իր հավիտենականության համար պայմաններ է ստեղծել և իր կյանքի օրոք ապացուցել է, որ ինքը այն անձնավորությունն է, որը որ մաս է կազմում Շուշին որպես մտավոր քաղաք, ոչ միայն ինքը իրենով, այլ նաև իր ամբողջ գերդաստանով, Խաչատրյանների գերդաստանով։ Ես շատ եմ զրուցել Ալբերտ Խաչատրյանի հետ և նրա պատկերացումները կյանքի մասին, մարդկային հարաբերությունների մասին, հայրենասիրության մասին, որոշակի առումով նաև ուղորդիչ են եղել մեզ բոլորիս համար, ավելի երիտասարդ սերնդի համար, մեր առջև դրված խնդիրներն իրականացնելու համար։ Եվ գտնում եմ, որ այս գիրքը նաև ավերժացնում է նրա կերպարը։ Փաստեց, որ ինքը
արժանի ազդավորություն է, հայրենասեր ազդավորություն է, բայց այս գիրքը նաև հավերժացնում է մեր գրքի հեղինակի կերպարը։ Ըստ էության մենք Ալբերտ Խաչատրյանի խոսքով, շուրթերով մեծարում ենք անվանի բոլոր շուշեցիներին։ Շուշեցիներին, որոնք որ ոչ միայն Շուշիի համար են իրենք ծառայել, այլ նաև ծառայել են մի ամբողջ հայության համար, մեր այս մեծ լեռնաշխարհի համար։ Ալբերտ Խաչատրյանը ուզում էր, ինչով կարող էր, ինչպես կարող էր օգտակար լինել այդ աշխարհին և վայելել այդ աշխարհը։ Այն օրինակ այս գիրքը իսկապես, որ նրա երկրային կյանքի նախորյակին է գրվել, այդպիսի այդ աշխարհին, այդպիսի այստեղ ասվեց, ճիշտ ասվեց, և կոթող է, և ամենամեծ նվերն է, և իր, այսպես ասենք, հավերժության ազնագիրն է։ Ալբերտ Խաչատրյանին ինձ բախտ է ուղեկցվել, որ ես եղել եմ նրա ուսանողը, և ուսանողության տարիներին և մեկ հայկական այն բաժինները, որոնք որ սովորում էին այդ տեխնիկական ուսումնարանում, բոլորը հույսը, բոլորը ցանկացած հարցում դա Ալբերտ Խաչատրյանն է։ Այն ուսանողները, որոնք որ ինչ-որ դժվարություններ էին հանդիպում, առաջին հերթին դիմում էին Ալբերտ Խաչատրյան և միանշանակ նրա կողմից դրական ուսումնասիրության ցանկացած հարց։ Ես ցանկանայի, որպեսզի Ալբերտ Խաչատրյանի մի հետ ցանկություն ուներ, որտեղ գրքի տպագրումից հետո մենք հանդիպեցինք, խոսեցինք և նրան նպատակ ուներ, այդպիսի ցանկություն ուներ, որ երկրորդ գիրքը հրատարակեր, որտեղ ասում էր, կան այնպիսի հարցեր, այնպիսի հարցեր կան, որոնք որ ես չեմ հասցրել, կամ հետագայում ինձ հետո տեղեկությունները ներկայացրել, որ ներկան մարդիկ, որոնք որ ընկրված չի գրքի մեջ, և նա ցանկություն ուներ։ Եվ ես հաստատ համոզված եմ, որ կգտնվում են այդպիսի մարդիկ, որոնք որ կիրականացնեն Ալբերտ Խաչատրյանի այդ ցանկությունը և կհրատարակեն դա նշանավոր շրջանների երկրորդ հատվածը։ Ալբերտ Խաչատրյանն իր ապրած կյանքով ու ստեղծածով անվիճելիորեն իր ու իր հարազատ բնորանի անունը անմահացրեց սերունդների համար։ Նա դարձավ հավերժի ճամփորդ, հավերժության ճանապարհ հարթելով նաև իր հարազատ քաղաքի հարյուրավոր անվանիների համար։ Այս մասին կվկայեն հաջորդ սերունդները։ Այդ մասին էին հավաստում նաև ցերեկույթի բոլոր մասնակիցները, որոնց ելույթներն ու խոսքերը այս պահին նաև սփոփանք, նեցուկ ու սպեղանի էին բարի հայրենակցին ու մեծ մարդուն դեպի հավերժի ճանապարհ ուղեկցած շուշեցիների համար։ Այսօր այս շնորհանդեսը, այդ գրքի մեծարման, այդ գրքի բովանդակության, ամեն մի մանրուքի նման բացահայտումը բերում է նրա անմահությունը, և այսօր ինքը լավ էր ընդգծում այդ, ասում եմ, ամեն մարդ հիշվում է, ամեն մարդ կենդանի է, երբ հիշվում է, և այսօր չնայած շնորհանդեսը առանց իր ներկայության է կատարում, բայց բոլորի կողմից, բոլորի հայացքներում մենք Խաչատրյաններս զգում ենք այն վերաբերմունքը, որ դուք ինչ-որ չափով առնչվել եք Խաչատրյան Կերտաստանի բոլոր անդամների հետ, հատկապես Ալբերտ Խաչատրյանի հետ։ Ինչ խոսք, Ալբերտ Խաչատրյանին ճանաչողները դեռ շատ երկար կփնտրեն նրան Շուշիի փողոցներում, հասարակական վայրերում, կրթօջախներում, և չգտնելով նրան, մխիթարանք կլինի նրանց համար այն, որ Ալբերտ Խաչատրյանը իրենից հետո թողել է այնպիսի մի հուշարձան գիրք, որը վառ կպահի նրա հիշատակը ու նրա բարի գործերը։ Կհանդիպենք։